Բարեոր բաց հարթակի շրջանակում մենք շարունակում ենք քննարկել խնդիրները, որոնք ուզում են կամ պիտի ուզեն մեր հասարակությանը, հասարակությանը անցած շափատ շատ իրեն հետաքրքիր ոհաց ամենանդերբ լրացվական դաշտ դրան տրամադրեց հասարակությանը շափատվա մի մասը մենք նվիրեցինք քննարկումներին եվրոխորթի խորտարանական վեհաժողովում հայ ռազմագերիներին վերաբերող բանաձևի լինելիության, չլինելիության հարցին առանց հասկանալու ով քվեարկեց, ինչու քվեարկեց։ Հիմա ինչ կփորձենք այդ հարցերի պատասխանները ստանալ եվրոխորթի խորտարանական վեհաժողովում հայաստանյան պատվիրակության անդամ Սոս Ավետիսյանից, Պազգային ժողովի պատգամավոր Բարձր Ստարնավից։ Ա, բարև ացյան, բա հեկավ, եթե քննարկում ես այսպես այստեղ հասավ գագատնակետին, ինչպես քվարկեցին Ռուսաստանյան Պատվիրակության անդամների հիմնական թեման է դա շորժ երկպատծվում, ինչպես քվեարկեցին հայկական պատվիրակության անդամները մեկ այլ խնդրով։ Եվ անևար, եւ ի մասնումքում ինչ բանաձև, ինչ քննարկում, ովքեր էին կողմ, ովքեր էին դեմ, այսինքն դ բովանդակային քննարկումից մենք միանգամից դուրս թրանք։ Ու եթե չեմ սխալվում, այս ուրասուլիսի ժամանակ էլ առանձնապես ձեզ հարցեր չտրվեցի, կլնի, պորսենք, են, այդ իմաստով չտրվել էին, դա համար պսկզբունքորեն երևի ճիշտ կլինի, որ հիմա գնո փորցենք այդ հարցերի պատասխանը ստանալ։ Ախր հենց կարծում եմ, որ քննարկման, քվիարկության, ոչ միայն քվիարկության, այլ ամբողջ process-ի քննարկումը բավականին բուրնել եւ շատ անգամ մենք հենց բայիտակ այդ կլադոսկոպիկ կերպով հենց այդ պահը fix-ում ենք, ես սկսում ենք քննարկել, ոչ նախապատմությունն ենք հաշվում, ոչ procedure-ն ենք հաշվում ամ կարծում եմ որ ամեն դեպքում այստեղ մեդիայի որոշակի քննի իր կգիտելիկների իմացության առումով, այլ նաև շատ ու շատ մարդիկ ովքեր այդ կառունակ արքերը բավականին լավ դիապետում էին, մանիպուլացնում էին եղած պատկերը։ Բայց նաև ինձ թվում է այդ ամբողջ քննարկումը եւ կարեւոր ծերբերումը աստեայության, որը փոխկապակցված էր մի քանի այլ կարուսների, մեր հայկական կարուսների աշխատանքով, այսինքն սա դուրս, այն ու դուրս չի ավելի ճիշտ մի մորացված հասարակության նաև Ա, Սյունիքի այդ հերոսական խմբրիը գործողությունների արդյունքում, որովհետև շատ անգամ Հայաստանում մեդիա ցանկացած ইվենտը ունենում է մեկ օլվա օր ու քեսիվան, ու սա թերևս ամենամեծ խնդիրներից մեկն է հայոց pedagogical-ն առասարակ, որովհետև մեդիա տրանսկրիպտները կամ հիշողությունը, թեes tv-ն է թերթում կամ es պատվիրակությունը ինչա արել, շատ արագ են մոռացվում եւ չեն պահպանվում ու սա լուրջ շատ ֆունդամենտալ խնդիր է։ Ես գիտեմ, որ այն լուրջ մեդիա ունենալով որ պետք է լուրջ պետություն ունենալ, մենք դեռ չունենք։ Դա պետք է հասկանալ, որ նե՝ իَّا կը պետություն առաջնայինությունը կա, բայց օրինակ նույն 90-ականների տպագիր մամուլը թվանածված չէ, առավել հայաստանի մամուլը թվանածված չէ եւ հերտասար ցերունը շատ վատ է հիշում եւ կարծես մի հայտի նախարար Բաբականին հաջող գրող, որը ասում էր, որ բոլորին, որ, որ, որ արտասնած կոնկրետ տարեթվերքը հիշեն, հարオーամակներ առաջ, բայց 3-4 օրվա եղածը չեն հիշի։ ու... Այսա, այսքան թիննա որ մենք դեռ ունենք, բայց իրականում այն աշխատանքը որ արվել է պատվիրակության կողմից համատեղ ճանքերով շատ լուրջ եղալ։ Իրականում մեր ներկայացությունը Ստրասբուրգում բաբակային լուրջ աշխատանք է տարել։ Դիվանագետները աշխատել են տարբեր երկրների հետ մարդու իրավունքների դատանում ներկայացրի գրասենյակ եւ ներկայացուցիչը կարողացել են հաստատել նրան որ օրնեկե մարդու իրավունքների եվրոպական դատանը միջանկյալ որոշում է կայացրել այդ որոշման հղում է կատարել պատվիրակությունը եւ որ ասում է որ պետք է թեմա վերել օրակարգային հարցի քննարկման։ Սրանք շատ լուրջ հարցեր են, ինչպես ենք մենք աշխատել քաղաքական խմբերի հետ, որը շատ անգամ Հայաստանում չեն ընկալում հիմնականում քվիարկությունները անցալվում է երկրների դրոշների տեսքով բայց դա թիմիակ ֆորմուլան իհավը ուրտը դու կարող ես խոսել օրինակ սոցիալ-դեմոկրատների հետ դա քես կբերի եւ գցեք գերմանացիների ողորցայիններ եւ ֆրանսիացիների եւ յուսների յուսների ու սա այնպեսի հարթակ է որտեղ կարեւոր է որ դու տարբեր ուղություններով աշխատես Բոն, ովը ընջանում տատուըը, ըգի էսպես ուզում եմ ինքսել հասկանալ, տեսեք, անցած անգամ անցած նստաշրջանում պլազմագերիների հարցը, էսպես զոհաբերված նավալնու քաղաքական, հա, դե ինք հասկանալի է որ քաղաքական է, Եվրոպան իր քաղաքական շահերը ունի եւ Ռուսաստանի հետ հարաբերությունների բարձրու հարթակներից մեկը նաեւ երախարտի խորհրդանական վայաժովն է։ Այս անգամ հաջողվեց խուսափելն, որում մի պահ եկավ, որ մտավախություն կա, որ փող կապակցված են դրանք, այսինքն միասին են մցրել օրակարգ։ Հա, էտ այդ այդ քննարկումն էլեր գնում էստեղ, որ այ տեսեք միաժամանակ են մցվել, այսինքն նույն ձևով պիտի քվեարկվի նաև նույն ձևով։ Եվ այլն։ Հիմա այդ դնենք մի կողմ, իմաս գծբունքը ունենք, իಷ್ಟ է շատ հասկանալի ինչ է։ Տեղը ներսել այ ինչ տվեց այդ քննարկումը այս էկուսում նախ այդ հարցին արդարդառնա որովհետեւ եթե նույնիսկ մարդը ախխվը կանոնակարգերը չիտիրապետում ապա եթե այդ երկու հարցերը իար ագուցված լինեին որոնք չեն առանձին հարցեր հայ ռազմագերիների ապա ռուսաստանյան ամբողջ պատվիրակությունը դեմք քվյարկել ելնելով իր ազգային շահերից սա էլ դրամաբանությունը որ ցանկացած դրամաբանող մարդ կարող է հասկանալ ավելին այն մարդիկ ովքեր դեմ են քվիարել հարցի քննարկմանը, դրանք բավականին ծերտ կապված են եղել ադրբեջանական լոբիի հետ, բավականին երկար տարիներ։ Հա լայավ եղել է մ articles-ի ոչ կե չեզոք ինքը քվիարել կամ չեն քվիարել։ Ա ինչ տվեց, այսին ամենադառը հարցերից մեկն է, որ անընդհատ դրվում է այս հետո ինչ է լինելու։ Եվ նորմալ է, որ մարտիկ ապագայի որոշակի լուսան спаսելիքի կարիք ունեն, հատկապես այսպիսի իրավիճակում։ Բայց սա տուված մի հնարավորություն, որ Ա, բոլորը 45-47 երկններում անկախ իրավականություններից եւ ունենա քննարկումը սարքի վերաբերյալ։ ԵԽԽՎ-ին իստեղին հետեւում են նաեւ դիվանագետները եւ այսպես ասած նինիստերների խորհուրդը, որը նույնպես այդ ամբողջ տրանսկրիպտների վերաբերյալ նույնպես ունենում է քննարկում։ Սա հաղման կետ է նաեւ Հայաստանի Հանրապետության դիվանագիտության համար, երբ որ մենք խոսում ենք մի երկրի մասին Ադրբեջանի, որտեղ օրինակ ռասիստական, խտրական ռեժիմը գործում։ Սրանք բոլորը կարևոր խոսույթներ են, որոնք դոկումենտալ առումով որ իրապես քեզ լճակներ են տալիս հետագա քննարկում անելու։ Եվ միշտ կարելի է այդ հակառակ դրամատիկությունս գալ, եթե դա այդպեսի անկարևոր դիցուկ քննարկում է, ապա առնվազն ամդրամոբանականեր են շաձիկ փորձերը թե թուրքական թե, թե ադրբեջանական պատվիրակությունների տապալելու քննարկումը այդ ընթացքում ասել եմ, որ փորձում են, որովհետեւ ժամանակին օրինակ եղել է, որ ես ինքս էլ ասենք այդ օրինակը ասել եմ, ասել եմ ցավոք սրտի հիմա մեր հերթն է, ասենք մինչև 2020 թվականը Ադրբեջանը ինչով էր զբաղված, բաց դրան ծուր զինվում էր։ Ինքն է զբաղվում էր մեր ես այնքանից եմ, եմ, եմ ասում, հա մակուլատորը հավաքելով, այսինքն ենթում էր թե հա ինչ սարսանգի հետ կապված այս մեկը եղավ, հետո մի ուրիշ բանը ծեղ եղավ, հետո ինչ որ մի հատ ուրիշ կոչ եղավ, հետո եւ այլն, եւ այլն, դա դարձավ ինչ որ մի հիմք, որը ասենք ամսի 27-ին ինքը էսպես փռեց եղանին, ասեց ես այ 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 այ, այս հիմքերով կարողանում եմ անել սա։ Սա շատ կարևոր ու ուույունա, որի մասին մենք ինձ համար հասկանալի, բայց ոչ ընդունելի պատճառներով ջանկ աշատել բավական ջանքով։ Մենք պիտի հասկանանք, որ պետությունները, հարաբերությունները, բացի ամեն ինչից, նաև տրանսկրիպտներ են, հիշողություններ են, դոկումենտներ են, թղթեր են, թղթերի վրա հողումներ են։ Եվ օրինակ նույն այդ քղրահարճակ պարկի բացելը բավականին լավ կրբաներ։ Ֆիքսելու, որ այսպիսի դեպքեր TypeError-ն է գեզին Երուսում դիմում է այս ՀԽՎ-ում Եվրոպայի խորհրդում կա մասնագիտացված կառույց Էկրիե կոչվում, որը զբաղվում է հտրականության դեմ պայքարի կոմիссияն է, որն առնվես զբաղվում, որ թույլ չտան անդամ պետությունները հտրական կամ սենոֆոբիկ քայլեր անեն։ 2016 թվականի իրենց ուսումնասիրության մեջ իհարկե արդեն գրել էին ադրբեջանական օրենք պատմության դասակերքերի խնդիրների մասին, հայատյացության մասին։ Սրանք հղման կետեր են, երբ որ դուքը եվրոպացի գործ ընկերոջի աշխում ես ընկեր։ Սա մի թանգարանի պատմություն չէ միայն։ Դե սա ուղղակի էն բառնա, երբ որ ինքը կողմը ավելի վառը։ Այստեղ սա ա եղել, այստեղ սա яўել, այստեղ սա яўել։ Ու սրանք շատ կարևոր են։ Մենք պետք է հասկանանք, որ պետք է աշխատել նաև թղթի հետ։ Միշտ մեր մոտ գիլեմաներ են դրանց երկաթի եւ թղթերի միջև երկաթը առանց թղթի համապատասխանության մենք փորձել ենք միջքիվ օդը լավը ստացար։ Մեր վերկե թողնել առանց երկաթի էլի թողտ են մնում, այսինքն շատ ռադիկալ են դրվում հարցերը Հայաստանում ու այդ միջինացված դիսկուրսը առասարակ քաղաքականության, արտաքին քաղաքականության մարդու մասին բացակայում է։ Ու էս այ ամենը մեծ խնդիր է, որտեղ որպես կանոն մասնակիտական քննարկում միջինացված է լինում։ Չեմ ասում լողոզված, չեմ ասում պատասխանատու, չեմ ասում ոչինչ չասող, այս բիսիկ կան, որ ասում են, գիտեմ գամբայդենը կընդունի՞ց է հասարակությունը կամ չի ընդունի՞ր։ Հրաշալի մей էքսպերտ եմ ես։ Այդպե՞ս չէ, բայց կոնկրետ իսկական մասնագիտական քննարկում հնարավորն է սփորցում ենք ու՞նք չտան, ասում են, այնինչու դու երկյա դիշերով չէիր, այնինչու դու ընդཐուք դի չունեի, բայց այդ երկուսն էլ կես հարկավորը։ Հիմա եթե փորձենք ամփոփել ևրոխորթի հորտանակն վերջջողվի Սնոստաշյանի աշխատանքը ինչ դա տավեց մեզ եւ հնարավորության իմաստով եմ ասում լավ չասեմ հաստատուուք դա ինչ հնարավորություն տուի հնարավորություն համար 1 որ երբ որ մենք միուս անգամ էլ խոսենք օրինակ բոլոր падգամավորները այս հայտնի արդեն բանը դատն ֆորմուլայ դառնում Շենախյան ձևակերպում մի աստրացի падգամավորի որ ասում էր ոչ այս հարցի շուշ չի կարող լինել բայց այս հարցի շուշ չի կարող լինել ինչ որ թեականություն հա վերալարսեք քեներին անապախ Հիմա գալու է ամառային նստաժողանը ասաց ասլեմ սիելիներս Մենք գանանային նստաժողանին քննարկում ենք մեր ռազմագերիների հարցը աստվածտա եւ հաջողություն ունենանք վերալարսնելու մեր գերիներին մինչ այդ Եթե դա աստված չանտեղի չունենա ես հուզում եմ անելու ասելեմ մենք այս խոսակցությունը չգիտեմ ինչ են կունեցը այս կարծում կարևոր է մեր բոլորիս համար որ fix-ենք։ Ես եւս մի անգամ եմ արձանագրում որ ես պետությունը չի վերադարձում։ Այսինքն սա 1, երկրորդ։ ու Այդ տրանսկրիպտները բոլոր դիվանագետները ունենում են։ Այդ դիվանագետը այդ երկրները հարաբերություններ ունեն նաեւ Ադրբեջանի հետ։ Իեն կարող են հանդիպել այլ օրակարքով, բայց վստահ եմ որ այդ դիվանագետները նավասում են, գիտես ինչ, ճակերտավոր կամ հարգելի, հարգելի ցուցինքեր։ Գերի պահել 21-րդ դարում անընդունելի պրակտիկա է։ Եվ այդպես շարունակ։ Սա ուղություններից մեկն է։ Հա մենք այս պահին գերիների հարցով դա է մեր առաջնայինությունը, որտեղ մարդկանորեն հենց դա, հեն դա պետք է լինի առաջնայինությունը, բայց դա վերաբերում է մշակութային ժառանգությանը, որի մասին նույնպես քննարկումներ կան։ Միգրացիայի հանձնajoգով հայրարություն տարածած գերիների եւ մշակութային արժեքների պահպանության մասին դա վերաբերում է վարսկաների օկտագորցման հարցով, որովհետև օրնակ որ դրա մասին նույնպես երիսլանդացի գործ ընկերն է սկսում ռեզոլյուցիայի նախագծից, հա, որոշման հայտարարության նախագծից։ Ու ես ինչու է կարևոր, որովհետև ադրբեջանական դիվանագիտության փորձը հիմա այս ամեն ինչը ներկայացնել ինչ-որ շատ փուփուշ տեսքով, որ ամեն ինչ լավը, ռուսինបាន այդ որ 44 օր մ առանձնապես դերույթ ունեցա թեման ավարտված է այս ամենը հասկանալով պետք է հասկանանք պետք որ որ է հստակեցնենք որ որևէ տեղ այն ամբողջ հանցագործությունները աստեյուցիան մարդկության դեմ որևէ տեղ այն ամբողջ անօրինական գործողությունները որևէ տեղ մասնակցությունը այս կամայ երկրների հատուկ ծառայությունների շատ անգամ գերալական մասշտաբի միուսների որևէտեղ չի գնալու մենք իհարկե փորձելու ենք ունենալ նորմալ խոսացություն մინისტრի Շնամուհի դեպի դանել։ Բայց այդ ամեն փաստաթղթերը եւ փաստաճոխտավորումը եւ դրանցով հետագա աշխատանքները պահպանվում են։ Ու այս ֆոնը ունեննալ երբ որ բոլոր մեծ քաղաքական խմբերը միաբերան ասում են որ վերադարձեք Զարգենին, դա շատ կարեւոր բան է որովհետեւ այդտեղ հա հողում է սանելու։ Այդտեղից է հոմը սկսում ու դրանից է որ մեր ադրբեջանցի գործընկերները շատ հա խառնջողանջ վիճակում հայտնվել են ու ցայտուտայիններ, իհանդամել են անհասկանալի որ իհարկե ինչ որ տարբեր էին պատմում, տարբեր տենց դրուկներ ունեին, որ փորձում էին օգտագործել, չգիտեմ, ականազերծում, քարտեսներ եւ այլն, դուք որևէ մեկ ինչ էր հետաքրում, հարցը մեկն էր։ Ու պահել այդ օրակարգը ու հնարավորինս բարձրացնել Գերմանիայից ողջերի նախարարը շատ կոպիտ էր։ Այո, դա պետ նախարարն է, հա, այն հարցին, որ ադրբեջանցի պատվիրակը հնչեցրեց մեզ այն ժամանակ հայտնել ոլորթի զերով, հա, ասես գեյները պետք է վերադարձվան այսինքն դա բաբականին կոշտ արձագանք է ու այս ֆոնը բահել ու այս ճնշումը բահել կարևոր է։ այդտեղ ամեն մեկը միми այսպես ասած աղյուս է դնում։ Իհարկե կան երկրներ, հատկապես Ռուսաստանը, որը մեծ հեթ շահագրգիր է եւ ցթորագրող կողմ է հարակում հայտարարությանը, որ ավելի մեծ դեր ունի, բայց նրանելը պետք հղման կետեր։ Նրանելը պետք է ասել, գիտես ինչ բਾਰੇ կամ ոնց որ ամբողջ աշխարհն է կդանդուրս գալիս էս հարցով։ Շարժանակալություն զրույցի համար։ Ես շնորհակալ եմ, որ այսօր մենք զրուցում ենք Ազգային ժողովի պատգամավոր Եվրոխորթի խորհրդարանական վերայժողումը Հայաստանյան Պատվիրակության Անդամ Հոսովացյանի հետ շարունակություն ժամանակ գտակ բարձրացակ նորքի բարձունք։ Իսկ մենք շարունակենք հանդիպել որոշակի հաշխակցությամբ եւ խոսել բոլոր այն խնդիրների մասին, որոնք ուզում են մեր հասարակության առջը։